Նախորդին Ադրբիջանում հայտարարել են հատուկ կարանտինային ռեժիմի միջև մայիսի 31-ը երկարաձգելու մասին։ Սակայն Հանրապետությունում COVID-19-ի տարածման սպառնալիքի հետ կապված ներդրված որոշ սահմանափակումներ մեղմացվել են։ Մոտ ժամանակներում կվերանայվի նաև 65 տարեկանից բարձր անձանց ազատ տեղաշարժվելու հնարավորության հարցը։ Ռեստորանların faaliyeti qadağandı. Բաքվում ռեստորանները դեռ փակ են։ SMS թույլտվությունները մնում են ուժի մեջ։ Ամբողջ երկրում 65 տարեկանից բարձր մարդկանց արգելված է տնից դուրս գալ։ Միևնույն ժամանակ ներկայումս քննարկվում է այս տարիքային կարգի մարդկանց ազատ տեղաշարժի իրավունք տրամադրելու հարցը։ Մայիսի 11-ից հետո համապատասխան որոշում կկայացվի։ Հնարավոր է մեղմացումներ կլինեն կամ հակառակը։ Մենք ուշադիր հետևելու ենք իրավիճակին։ Թաբիբի վարչության նախագահ Ռամին Բայրամլին հայտարարել է, որ Ադրբիջանը Ջանում բժշկական դիմակների օգտագործումը պարտադիր կլինի։ Հիմնական չափանիշը հանդիսանում է վաղ փուլում հիվանդների բուժումը։ Մենք ունենք ախտորոշման բոլոր հնարավորությունները։ Սկսվել է առողջացման արյան պլազմայի ստացումը եւ դրա օգտագործումը ծանր հիվանդների բուժման գործընթացում։ Արդեն հատուկ ծրագրով անցկացվում է դոնորների հետազոտություն։ Ընդհանուր առմամբ անցած ժամանակահատվածում Ադրբիջանում կորոնավիրուսի շուրջ 150 000 թեստ է անցկացվել։